Աղջիկներ ջան, ողջունում եմ ձեզ իմ ալիքում, ձեզ հետ ձեր սիրելի խորհրդատուն է իր փոքրիկ համեստ պատվերով։ Հանգիստ ճանապարհել եմ բոլոր պատվերները եւ թողել եմ միայն այն, ինչը վերցրել եմ ինձ համար, որպեսզի հանգիստ, սիրուն, առանց շտապելու կարողանամ ձեզ համար վիդեո նկարել։ Ուրեմն կադրում ոչ ամբողջությամբ տեսնում եք իմ նոր սպորտային կոշիկները։ Կոշիկները հիշում եք, որ ստանում ենք ավտոպատվերով 20 օրվա ընթացքում պատվիրում ենք Մոսկվայի պահեստի վրա եւ ստանում 20 օրվա ընթացքում եւ ասեմ, որ մեր հագուստը եւ կոշիկները վերադարձի ենթակա են, այսինքն եթե եկավ չափը չհամապատասխանեց կամ գույնը չհամապատասխանեց, որակը դուր չեկավ, կարող եք հանգիստ հենց գրասենյակում փորձելուց հետո թողնել այնտեղ, չվերցնել եւ չվճարել բնականաբար դրա համար։ Այս արդեն իմ չգիտեմ որերորդ փորձն է կոշիկ ձեռք բերելու մեր ընկերությունից, իսկ մեր ընկերության կոշիկները ինձ համար շատ հարմար են, բացառությամբ վերջին շրջանի, հա, քանի որ բոլոր մոդելները այնպես է ստացվում, որ փոքր են լինում տակացուի ձևացքի պատճառով։ Մի խոսքով երեխեք ջան, սա քանի որ կտորից է, կտորիցները ամենահեշտն են, հա, լինում ինձ եւ ամենահարմարն են, սա 40 համարն է, բայց ամեն դեպքում ես միշտ նմանատիպ մոդելները վերցնում 40 եւ 41 տարբերակով, որովհետեւ մոդելի վրա տարբերություն է տալիս եւ հնարավոր է մոդել լինի 40 ինձ լինի, մոդել լինի 41 լինի, ինչպես վերջի շրջանում եղավ, մոդելը լինում է, որ 41-ն էլ անգամ ինձ չի լինում։ Մի խոսքով ես կպահեմ երևի թե 41 համարը, քանի որ 40-ը հակա, ճիշտ է, դե կտոր է բնականաբար նորմալ ոտքս տեղավորվեց, բայց ակնհայտորեն այստեղ երկու մատերս, չգիտեմ, շատ լարված դուրս էին եկել եւ ամեն դեպքում կնախընտրեմ վերցնել 41 համարը, թեև նման կոշիկները կտորից ունեն սովորություն բնականաբար լայնանալու, բայց ես որոշեցի ռիսկի չդիմել, սա այն մոդելն է, որը չեմ կարծում, որ ես ամեն օր կհագնեմ, հա։ Եվ այդքան շուտ չեմ լայնացնի։ Մի խոսքով որակը շատ լավն է, նմանատիպը ունեցել եմ, ինչը կարևոր է ինձ համար, այս տակացուն է, բավականին պինդ է, այսինքն քաշից կդիմանա եւ չի ծռմռվի, եւ եթե ծռմռվի էլ անգամ բավականին ուշ։ Եկեք ձեզ արտիկուլն ասեմ, եթե կհետաքրքրի։ Նկարով ինքը ավելի շատ կապույտ էր երևում, չէր երևում, որ ես կամ ես ուշադիր չէի, որ այստեղ սպիտակ հատված կա, բայց դա ինձ չի խանգարում, բավականին ամառային հետաքրքիր մոդել է։ Ես ձեզ ասում եմ 40 համարի արտիկուլը SSW 172 կամ կարող եք, չէ, սա մոդելի համարն է, մեկ նայել ընդհանուր մոդելը SSW 172, այնտեղ արդեն կարող եք ձեր չափը ընտրել ըստ մոդելի։ Ահա, սա այս կողմ, սա 40-ը կվերադարձնեմ, իսկ 41-ը կպահեմ։ Անցնենք առաջ, այստեղ ունենք մի քանի նորույթներ, որոնք կուզենամ ձեզ ցույց տալ։ Ռեդինոլ շարքը համալրվել է այսպիսի կտորե դիմակով, որը նախատեսված է երկրորդ կզակի համար, այսպես ասած, բոխախիկի համար։ Այնպես որ բոխախիկին եւս պետք է խնամել 12213 է արտիկուլը։ Դե ակտիվ ինգրեդիենտները ինչ պիտի լինեն, ինձ թվում է անունն արդեն իսկ հուշում է ինչ պետք է լինեն։ Միասին կփորձարկենք եւ կտեսնենք արդյոք լավն է, արժի, չարժի, կտորի դիմակներ ես սիրում եմ ու ոչ բոլորն է ինձ հարմար լինում։ Ուրեմն այս սիրունիկներից եմ վերցրել երկու հատ, վերջի շրջանում այնքան շատ էի պատվիրում, որ կուտակվել էր, հիմա արդեն ավելի համեստ տարբերակով եմ վերցնում։ Լվացքի փոշի գերմանական արտադրության մեր լվացքի փոշները, եթե նկատել եք, իրանք վերաթողարկվել են, չգիտեմ ինչն է փոխվել, ամեն դեպքում ես տարբերություն առանձնապես չզգացի, բայց կարծես թե արտիկուլներն է փոխվել, չէ, արտիկուլներն էլ չի փոխվել, գերմանական արտադրության է 800 գրամ, որը հավասարազոր է 3 կիլոգրամին, այստեղ տեսնում եք, որ ունի խելացի ֆորմուլա, բիոռազլագայմի տարբերակ է, այսինքն ինքը բնության մեջ հանգիստ լուծվում է եւ բնականաբար բնությանը եւս վնաս չի տալիս։ Եվ շատ լավ հոգ է տանում ձեր լվացքի մեքենայի մասին, մի խոսքով իր մասին կարող եմ երկար խոսել, վստահեցնում եմ, որ հրաշալի միջոց է, պատրաստված է այս ֆորմուլան Գերմանիայում եւ հարմար է նաեւ 0+ լվացքի համար, այսինքն անվնաս է առանց ֆոսֆատների, առանց փուֆիկների, հարմար է բոլորին, եւ փոքրերին եւ մեծերին։ Այստեղ ունենք նորույթ մեր կրեմների մեջ, կրեմ վիտամին C-ով եւ ապլեպիխայի յուղով, էներգիա իսիանիա 100 մլ տարողությունը 12194 արտիկուլը, եկեք, սա ինձ համար չի, բայց
նվերի համար եմ վերցել, հա, այսպես բաց է, ուղղակի ուզում էի հոտը տեսնել, ապլիպիխայի հոտ ունի, վիտամին C-ն գիտեք ինչքան կարևոր է, հատկապես տարիքային մաշկի համար, վերջապես պահեսնու մարկա էր մեր երկաթը, որին ես երկար էի սպասել, գիտեք, կիսվել եմ ձեզ հետ, եթե հետևում եք բնականաբար, գիտեք, որ ունեմ երկաթի համարյա թե ծանր աստիճանի դեֆիցիտ, խմում եմ երկաթ եւ երկար է իրան սպասում, սա այն միջոցն է երեխեք ջան, որ ուզում եմ անպայման ասել, որ առանց համոզվելու, որ ունեք պակաս, խնդրում եմ մի խմեք, որովհետեւ երկաթի ավելցուկը կարող է բերել խնդիրների։ Այնպես որ խնդրում եմ զգուշ եղեք, ես խմում եմ, քանի որ ունեմ անալիզներ, որոնք փաստում են, որ ես ունեմ երկաթի պակաս, շատ մեծ պակաս, եւ դրա համար ես խմում եմ, այնպես որ պրոֆիլակտիկ նկատառումով խորհուրդ է տրվում մեկ հատիկից խմել, քանի որ ինքը մեծ չափ չի պահանջում, բայց ամեն դեպքում իմ խորհուրդն է, ես խորհուրդ կտամ, որպեսզի անպայման տաք երկաթի կամ չգիտեմ, այրան ընդհանուր անալիզ համոզվել ունեք պակաս, նոր իրեն օգտագործել։ Այդպես ավելի անվտանգ է, քանի որ միշտ չի, հա, որ կարելի է նման միջոցները այսպես առանց վերահսկողության խմել։ 1637 է արտիկուլը, մեկ կապսուլը իր մեջ պարունակում է 25 միլիգրամ, չէ, հուսով եմ ճիշտ եմ ասում, 25 միլիգրամ երկաթ եւ վիտամին C 53 միլիգրամ, ասեմ, որ վիտամին C կոֆակտոր է, այսինքն օգնում է, որպեսզի երկաթը ավելի լավ յուրացվի, նախորդ երկաթը, որ ես վերցնում էի դեղատնից, ինքը B9-ով եւ B12-ով էր, հա, եւ մի քիչ էլ վիտամին C կար մեջը, բայց քիչ էր քանակը, դրա համար ես իրան խմում էի անպայման խմելուց հետո ուտում էի մի հատ կիվի, հա, փորձում էի դա ոչ թե վիտամիններով լրացնել, այլ փորձել մեկ կիվիով, որը բաժինը մեկ կիվին օրգանիզմի համար պարունակում է եւ բացի այդ ինքը կօգներ, որպեսզի իմ խմած երկաթը ավելի լավ յուրացվեր։ Այս դեպքում, երբ որ սա եմ վերցնում, բնականաբար ինձ պետք կլինի նաեւ B խմբի վիտամիններ, քանի որ ինձ նշանակված է հենց B խմբի վիտամիններով, քանի որ իմ երկաթ դեֆիցիտը պայմանավորված է նաեւ B խմբի վիտամինների նվազմամբ, մասնավորապես B9 եւ B12։ Եկեք բացենք, տեսնենք ինչ տեսք ունի մեր այսքան սպասված գեղեցկույն, ինչը լավ սմռսել են 60 հատ, ես իրան նախատեսում եմ խմել երևի թե 2 հատով, մինչև հեսանորից անալիզները կտամ ու կհասկանամ ինչ անել, ուրեմն երկաթ խմելուց պետք է լինել ուշադիր, քանի որ երկաթը չի սիրում, երբ իրան խմում եք սուրճից հետո առաջ անմիջապես, հա, եւ կաթնամթերք չի սիրում, քանի որ դրանք խանգարում են երկաթի յուրացման, այնպես որ եղեք ուշադիր, եթե ընդունում եք, ամեն դեպքում իմացեք, այսպեսի տեսք ունի, հոտ եմ քաշում, բայց հոտ չկա, այսինքն եթե ես օրական 2 հատով խմեմ, ինձ նման այս չափը կբավականացնի ուղիղ 1 ամիս, եթե 2 հատով խմեմ, եթե չավելացնեմ։ Արտիկուլը 1637, նրանց համար ովքեր որ ուզում են, ասեմ, որ լայքով են հանել, բավականին լավ տարբերակով, իսկ այսպես դեղատնից առնելով ուղղակի թալանվում էի, կարելի ասել, քանի որ հատը կարծեմ թե 200 դրամ էր, իսկ ես խմեմ օրական 2 հատ։ Այստեղ հասանք Մաքսի տուշին, որը Սա նախորդ կատալոգից է 5239, ինքը զեղչ վեր եկել, ունեմ մշտական վերցնողներ, խնդրել էին վերցնել նույնիսկ 2 հատ, բայց ես մի հատ եմ վերցրել։ Մնացած է այն ինչը որ մի քանի հատ էի վերցրել ու արդեն հասցրել եմ հանձնել պատվիրատուներին, շատ լավ տուշ է, ես ինքս շատ հավանում եմ, բայց այս պահին չունեմ, չեմ օգտագործում, ուրեմն այս 2 համովներին սպասում եմ վերջում բացենք, քանի որ պետքա առանձին բացեք։ Վերցրել եմ այսպիսի Lancelot-ի պենկա, սափրվելու համար 200 մլ Ամուսինս սկսել է սափրվել եւ մեր սափրվելի փրփուրները սկսել են չհերիքել։ Մինչ այդ ավելցուկ էր տալիս եւ վերցրել եմ իմ մազերի ներկը 735, եթե հասցնեմ այսօր կներկեմ, վերցրել եմ այսպիսի Ամանի հեղուկ իմ սիրելի բերգամոտ եւ ֆրեզիա, ասեմ որ այս տարբերակը բացի նրանից որ հարմար է, պարզվեց որ ինքը բավականին խնայում է, քանի որ վերջին 2 պատվերների մեջ ես վերցնում եմ սովորական գլխովները ու ասեմ որ մեկ շաբաթ էլ չէր տևում, քանի որ երևի այս դազատրը չկար ու երեխաները օգտագործում էին այնպես որ մի խոսքով քոքը տալիս էին մեկ շաբաթում 335 արտիկուլն է 96% բնական միջոցներից է Շոտլանդը ես ինքը շատ հավանում եմ 500 մլ է կարող եք իրան ջրով բացել կարող եք չբացել ինչպես դուք կուզեք եւ այստեղ տեսնում եք մեր մշտականին այս շարքի
3708 արտիկուլով 500 մլ տարողությամբ 30 լվացքի համար նախատեսված իմ ամենասիրելի լվացքի կոնդիցիոները, որը ունի անմահական, ինձ համար անմահական բույր։ Եվ հասանք այս երկու գեղեցկուհիներին, որոնց համար էլ կարելի ասել ամբողջ այս պատվերը ձևակերպվել էր։ Ամենաանհամբերը ես այս կատալոգում սպասում էի այս երկու նորույթներին, գիտեք, որ կորեական շարքի իմ ամենասիրելին է, նրանց համար ովքեր որ չգիտեն, կորեական շարքը ստեղծվել է հատուկ հարմարեցված եվրոպական տիպի մաշկի համար, հա։ Շարքում ինչ նորություն լինում է, դեռ չի եղել մի նորույթ, որ ինձ դուր չգա, եւ եկեք միասին այսպես բացենք։ Այս շարքից երևի թե քիչ բան կա, որ չեն վերցել, միայն նրանք, որոնք իմ մաշկին չեն համապատասխանում։ Այս լվացվելու գելը ինքն ունի իր մեջ 17 ամինաթթուներ եւ նախատեսված է չոք-չոք էֆեկտի համար, հա։ Ինչ հետաքրքիր տեքստուրա ունի։ Գլխիկն էլ այսպիսի գլխիկ չենք ունեցել, առաջին անգամ եկեք մի հատ հոտը տեսնեմ։ Ինչ-որ դոնդողա նման է ավելի շատ։ Ոխ, ինչ անուշ հոտ ունի։ Ինչ-որ ծանոթ հոտ է գալիս, ինչ-որ կարծեմ թե լիմոն, թե ինչ-որ ցիտրուսային ինչ-որ մի բան կա, տեսեք զգում եք ինչ-որ դոնդողա նման ինչ-որ զանգված է, թե ինչպիսին է մենք դեռ կպարզենք, ասեմ, որ իր մեջ եղած միջոցները շատ նուրբ են, նախատեսված են բոլոր տիպի մաշկերի համար, հատկապես տարիքային մաշկի համար բավականին լավ է, հա, մինչ այդ ես մանրակրկտորեն ուսումնասիրել եմ ինչով օգտագործել է, դեռ կօգտագործեմ ու էլի առանձին իր մասին ձեզ կպատմեմ եւ ամենակարևորը եկեք ձեզ ասեմ արտիկուլը 122 12 150 մլ, կարծում եմ, որ բավականին խիտ է, երկար կգնա։ Եվ հաջորդ նորույթը, որին ոչ միայն ես էի սպասում, այլ բոլորը, քանի որ այդ մշտական հարցն էր, հա, մի պահ կհիշեք, որ լավ մոդա անկան այդ պոկվող պլյոնկա դիմակները եւ երևի թե մարդ չկա, որ ինչ հարցներ արդյոք ունենք այդպիսի դիմակ թե չէ։ Միանշանակ այն ժամանակ չկար պատասխանս ոչ էր, բայց հիմա ունենք եւ ասում եմ, որ ունենք եւ ոչ ավել ոչ պակաս իմ սիրելի կորեական ասյուլ շարքում 50 մլ տարողությունը, սա էլ դեռ առանձին փորձարկենք միասին։ Այսպիսի տեսք ունի, ձգում է բնականաբար, խոնավեցնում է, իր մեջ ունի կոլագեն, որը գիտեք ինչ լավ լիֆտինգ էֆեկտ է տալի, կոմբինացիա էքստրակտորից եւ ալոե, իր մեջ կա ալոեի տերևներ, գարեչավկի ցենտելա, մի խոսքով օգնում է, որպեսզի սեփական էլաստանը եւ կոլագենը արտադրվեն եւ նաեւ դեմքին տալիս է բնականաբար հանգստացած տեսք։ Այսպես փակ է, արդեն մոտորապես պատկերացնում եմ ինչ տեսք պիտի ունենա կոնսիստենցիա, բայց չեմ կարողանում բացել։ Լավ, ինչևէ, իր համար առանձին փորձարկում կկազմակերպենք, ամենայն, ոյ, սպիտակ է, ես չգիտես ինչի վստահ է, որ ինքը, ոյ, սոսնձան նման է, մի րոպե, պետք է փակել, քանի որ ուզում է փախչել։ Արտիկուլը 12221, ինչ որ սոսնձան նման հոտել ոնց որ սոսինձ լինի։ Այսպես սկսում ենք, սպասում ենք երևի չորանում է եւ պոկում ենք։ Չգիտեմ ինչքան ժամանակ է պետք, որպեսզի ինքը լրիվ չորանա, բայց մենք հիմա այդքան ժամանակ չունենք, որպեսզի սպասենք չորանա ու պոկենք, այնպես որ դա կանենք առանձին վիդեոյով։ Այսպես իմ գեղեցկուհիները, այսքանը ապրեք, որ նայեցիք, բոլորիդ մաղթում եմ հաճելի գնումներ եւ լավ օր եւ հիշեցնում եմ, որ բոլոր օգտակար հղումները գտնվում են վիդեոյի ներքևում, եթե ուզում եք գրանցվել եւ օգտվել ընկերությունից 20% զեղչով եւ դրա համար ստանալ նաեւ նվերներ։ Դե ինչ, գնացի, լավ մնացեք, բոլորիդ լավ